ընդունված է։ Ենթադրում եմ, որ այս ծրագիրն էլ շատ արագ արձագանք չի ստանա, բայց ինչ որ պահի համոզված եմ կստանա, որովհետև այո, մեր թոշակառուները կհասկանան, որ կարող են այս մեխանիզմից օգտվել եւ երբ որ ասում ենք 63-ից է թոշակի տարիքը ամենևին էլ տանը նստելու տարիք չի, ընդհակառակը ավելի ակտիվ կյանքով ապրելու տարիք է եւ սա այն հնարավորություններից մեկն է, որը մենք ուրախությամբ ստեղծում ենք մեր թոշակառուների համար։ Այժմ քննարկում ենք առողջության համընդհանուր ապահովագրության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծը զեկուցող առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում առողջության համընդհանուր ապահովագրության օրենսդրական փաթեթում որոշակի փոփոխություններ մտցնելու փաթեթը պայմանավորված է այս մեր նախաձեռնությունը համակարգի ներդրումից հետո ուշադրությամբ եւ ճկուն մոտեցմամբ լսելու մեր քաղաքացիներին, դիտարկելու առաջին եռամսյակի իրավակիրառ պրակտիկան եւ ինչպես մենք սահմանել էինք օրենքը ընդունելուց մինչեւ 6 ամսվա ընթացքում որոշակի այս փորձը կուտակած կետերի շուրջ եւս փոփոխություններ առաջարկել։ Մենք առաջարկում ենք, որ 2027 թվականից առողջության համընդհանուր ապահովագրության շահառու դառնան նաեւ էլեկտրոնային հարթակով ուղևորափոխադրումներ իրականացնող անձինք, մեր տաքսիների վարորդները, եւ սա նրանց կողմից է նաեւ առաջարկ պահանջ ներկայացվել եւ հաջորդ խումբը եւս 2027 թվականի հունվարի 1-ից առաջարկում ենք, որ արդեն իսկ ապահովագրված անձինք իրենց փոխկապակցված անձանց եւս կարողանան ներառել առողջության համընդհանուր ապահովագրության համակարգ։ Մեր քաղաքացիների կողմից նման առաջարկների ներկայացումը ինչ որ առումով նաեւ ցուցիչ է, որ ըստ էության ընդհանուր առումով գոհունակություն կա համակարգի գործարկման մասով եւ սա էր մեր նպատակը, որ համակարգը լինելով համընդհանուր այնուամենայնիվ առաջին հերթին լինի ցանկալի միանալու եւ ապահով լինելու առողջության մասին հոգ տանելու հարցերի շուրջը։ Նաեւ առաջարկում ենք, որպիսի անհատ ձեռնարկատարերի համար առողջության համընդհանուր ապահովագրության ապահովագրավճար վճարելու ժամկետը ապրիլի 20-ից տեղափոխենք հուլիսի 20-ը եւ եւս որոշակի ժամանակ ընձեռենք մեր սիրելի քաղաքացիներին իրականացնելու վճարները։ Մենք նաեւ պարոն վարչապետ ձեր հանձնարարությամբ աշխատում ենք մեր գործընկերների հետ տեխնիկական հնարավորությունների մասով լուծումներ գտնելու եւ ազգային ժողովում օրենքի քննարկման շրջանակներում արդեն կկարողանանք վերջնական հանգուցալուծման գալ, արդյոք կարող ենք մինչև հունվարի 1-ը գործարկել ամեն ամսվա վճարման մեխանիզմը։ Այստեղ ուզում եմ նշել, որ մեր մոտեցումը ցանկությունն է, որ այս ձևաչափով լինի վճարումները, ուղղակի ունենք տեխնիկական համալրվածության ապահովման հարց։ Պարոն վարչապետ, խնդրում ենք նաև նախագիծը դիտարկել անհետաձգելի եւ մինչև ստորագրելը որոշակի խմբագրական եւս փոփոխությունների հնարավորություն տալ։ Շնորհակալ եմ Տիկին Ավանեսյան, նախ ես ինչքան հասկացա, տեսեք, անհատ ձեռնարկատերերի եռամսյակային վճարման մեխանիզմի հետ կապված, այդ ոչ թե մենք տենց հատուկ որոշել ենք, այլ ինչքան հասկացա, իրանք հարկային հաշվետվությունների եւ այլնի համակարգում ինչ որ բան կա, որ եռամսյակային տրամաբանությամբ է գործում։ Հա, զինապահ հիմնադրամին այդպես են վճարել, եռամսյակային տրամաբանությամբ տարեկան են վճարել, հա, այսինքն իրանց մոտ ամենամսյա տրամաբանությունը չի եղել սովորական, տենց իներցիայով ուղղակի, քանի որ ազդակ չի եղել, որ դա պրոբլեմա, այն գլխից պլանավորելիս մենք այդտեղ բան չենք փոխել։ Հիմա ազդակը ստացել ենք, այդ քանի որ իրան պետքա ծրագրային մոդուլը ապահովի, հնարավոր չի ինքը ուղղակի որոշման բանել։ Եթե որոշմամբ հնարավոր լիներ, կանեինք, հիմա երկարաձգում ենք ժամկետը վճարման համար անհրաժեշտ, որպեսզի իրանք եռամսյակին պետք է վճարեին տարվա համար, թե եռամսյակի համար։
իրենք պետք է տարեկան 1 անգամ վճարում իրականացնեին ամբողջ տարվա համար։ Հա, հասկացա, քանի որ զինապահ հիմնադրամին իրանք տարեկան վճարում էին մի անգամ, եւ մենք այստեղ էլ զինապահ հիմնադրամի հետ ինչ որ գումարներ վերահասցեագրեցինք առողջության ապահովագրությանը, դրա համար այդ մոդուլի հետ կապված, որ նախկինում հարց չի եղել բարձրացված, թե ինչի է տարեկան եւ ոչ թե ամսական, տենց իներցիայով ուղղակի եկել է։ Հիմա քանի որ ազդակա մարդիկ բողոքում են, նաև առաջարկում են, որ ամենամսյա դառնա վճարումը, հիմա մենք առաջին փուլով այդ տարեկան վճարման ժամկետը երկարացնում ենք մինչև հուլիսի 1-ը, որ հունիսի 20-ը գործող կարգավորմամբ մինչև երբ էր։ Ապրիլի 20-ը։ Ահա։ Երկարացնում ենք, բայց այդ ընթացքում մենք կաշխատենք մոդուլները ծրագրային փոխել այնպես, որ ամենամսյա սովորական վճարումների ռեժիմ կա։ Էլի ուզում եմ ասել, որ մենք ստեղ ուղղակի այդ տրամաբանությունը շարունակել ենք նախկինում եկածից, որովհետև ազդակ չի եղել, որ ամենամյա վճարումները այս առումով պրոբլեմատիկ են։ Իհարկե երևի թվերը փոխվել են որոշակիորեն մեծացել է, բայց նկատի ունեմ ի սկզբանե չենք պլանավորել, որովհետև եղել է համակարգ, որի հետ կապված ազդակ չի եղել, եւ հաջորդը տաքսու վարորդները մեր հարգելի, ովքեր իրենք ցանկություն էին հայտնել, որ իրենք է մասնակցեն, ելի ամենամսյա վճարումներով պետք է լինի, մենք այդ հնարավորությունը ստեղծում ենք 2027 թվականի հունվարի 1-ից։ Եվ ստեղ ես ձեզ հետ համաձայն եմ, որ երբ որ ճիշտն ասած իհարկե որ տենց բողոքի ռեժիմում է տեղի ունենում, պարզա դա այլ ժանր է, բայց երբ որ մեկ էլ լսում ես, որ բողոքում են տաքսու վարորդները, ինչի՞ց են բողոքում տաքսու վարորդները, ասում են մեզ է ներգրավեք առողջության ապահովագրության համակարգ։ Սրանից ավելի լավ գնահատական կարծում եմ գոյություն չունի։ Եվ ես հարգելի գործընկերներ, ուզում եմ ձեզ ուղիղ ասել, իհարկե, եթե տեղյակ եք, վերջին ամսվա ընթացքում հանրապետության բոլոր մարզերով եւ Երևանով մենք ակտիվ շրջեցինք, եւ ես ուղիղ ուզում եմ ասել հետեւյալը. մենք չենք ունեցել որևէ բարեփոխում, որ այսքան արագ եւ այսքան ծավալով ինքը ունենա արձագանք։ Սովորաբար բարեփոխումների արձագանքները լինում է կամ այսպես ոնց ասեմ, շատ դանդաղ ու շատ տենց ժամանակի մեջ փռված, հիմնականում ուշացած։ Օրինակ, ես հիշում եմ 16 միլիոնի սահմանամերձ գյուղերի տների ծրագրերը, երբ որ որոշումը կայացրել ենք մի ամիս, քանի հայտ կա, չկա հայտ, 2 ամիս, 3 ամիս, 4 ամիս կառավարության նիստերում, հայտարարություններում խնդրելով, աղաչելով, որ ժողովուրդ ջան, ասենք ծրագիր կա, օգտվեք, մեկ էլ հենց եկավ ժամանակը անցավ, այսինքն նախապես հասցամանված ժամանակը անցավ, մեկ էլ արդեն սկսվեց, որ բա մենք չենք իմացել, բայց առողջության ապահովագրության դեպքում ստեղ իհարկե նրբությունը այլ տեղ է, որովհետև ճանապարհը այո, դպրոցը այո, մանկապարտեզը այո, այդ ամենը շատ կարևոր է, բայց ես հասկանում եմ, որ սա այն բացառիկ դեպքերից է, ինչով է պայմանավորված մարդկանց այսպիսի արձագանքը, որովհետև մենք ստացել ենք մի վիճակ, երբ որ առողջական պրոբլեմ ունեցող մարդու մահճակալի կողքը հարազատի կարգավիճակով նստած է իր պետությունը։ Սա բացառիկ դեպք է, որովհետև ես մարդկանց հետ շփումից էդ եմ հասկանում, տենց տեսարանը մեր մոտ էդ է, չէ, այսինքն ենթադրում եմ, որ շատ տեղերում կամ բոլոր տեղերում էդ է, որ երբ որ մարդը հիվանդ է, իր կողքը կա մի աթոռ, որին նստած է իրան ամենահարազատ մարդը։ Առողջության ապահովագրության համակարգը այդ աթոռը դրել է կամ երկրորդ աթոռն է դրել առողջական խնդիր ունեցող մարդու կողքին եւ այդ աթոռին նստած է իր պետությունը, Հայաստանի Հանրապետությունը, որը իր կարիքները հոգում է եւ ես այն չի համար եմ ասում, սա շատ բարդ բարեփոխում է, ճիշտ է, գոնե միջև այդ պահը մենք կառավարելի տրամաբանությամբ գնում ենք առաջ, բայց մենք այս բարեփոխումը պետքա փայփայենք ուղղակի։ Մենք այս բարեփոխումը պետքա փայփայենք, շատ ամենօրյա խնամք տանենք բարեփոխման նկատմամբ, որպես ինքը զարգանա, որովհետև մենք նաև Հայաստանում դառը փորձեր կան, որ առողջության ապահովագրության համակարգերը ներդրվել են եւ կեսից
չեղարկվել են, իհարկե այս դեպքում մենք վստահ ենք, որ դա տեղի չի ունենա, բայց նաև կարևոր է, որ մենք այս փուլից սկսած որակի ոչ թե անկում ունենանք, այլ շարունակական բարձրացում ունենանք, եւ նաև ուզում եմ ասել, որ մեր վիճակագրությունները արդեն շատ խոսուն են, որովհետեւ ըստ էության արդեն 2,277,479 այց ենք ունեցել, մենք այց ոչ թե մարդու մասին, որովհետև նույն մարդը կարող է մի քանի անգամ այցելելու պատճառ ունենա, կարիք ունենա, հիվանդանոցային այցերի թիվը 105,670 եւ շտապ օգնության կանչերը դե իրանք սովորական են, բայց ես կարծում եմ, որ կարևոր է արձանագրել նաեւ հետեւյալը, նույն 65 պլյուս տարիքի թոշակառուների քանակը, թիվը, ովքեր առողջության ապահովագրությունից օգտվել են 221,361 մարդ է օգտվել, էսա պատճառը, որ մենք գործնականում ամեն գյուղում, ամեն թաղամասում, ամեն փողոցում հանդիպում ենք կոնկրետ մարդու, ով օգտվել է։ Ընդ որում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն, այն պետական բյուջեն, որը ձևավորվում է Հայաստանի Հանրապետությունում աշխատող հարկեր վճարող քաղաքացիների վճարած հարկերից, ծախսել է 28 միլիարդ 438 միլիոն, միայն 65 պլյուս տարիքի անձանց մասին է խոսքը, 28 միլիարդ 438 միլիոն դրամ։ Ընդ որում շատ կարևոր է արձանագրել, որ հունվարի 1-ից մինչև մարտի 31-ը 361 թոշակառու օգտվել է 4 միլիոն պլյուս արժեք ունեցող առողջապահական ծառայություններից, որը մենք հասկանում ենք, թե 361 մարդուց մենք չգիտենք քանի հոգու ընտանիքը եւ հարազատները կարող էին իրատեսորեն նման հնարավորություն ստեղծել։ 892 65 պլյուս տարիքի թոշակառու օգտվել է 2 միլիոնի 4 միլիոն դրամ արժողության առողջապահական ծառայություններից։ 3883 65 պլյուս տարիքի թոշակառու օգտվել է 1 միլիոնից 2 միլիոն դրամ առողջապահական ծառայություններից։ 7365 65 պլյուս տարիքի թոշակառու օգտվել է 500,000 դրամից 1 միլիոն դրամ արժողությամբ առողջապահական ծառայություններից, 34,171 65 պլյուս տարիքի թոշակառու օգտվել է 100,000 դրամից 500,000 դրամ արժեցող առողջապահական ծառայություններից եւ 34,000 քաղաքացի օգտվել է 50,000 դրամից 100,000 դրամ արժողությամբ առողջապահական ծառայություններից եւ 140,106 քաղաքացի օգտվել է մինչև 50,000 դրամ առողջապահական ծառայություններից։ Մեր շփումները ցույց են տալիս, որ մինչև 50,000 դրամ ծառայության օգտվողների մեծ մասը այդ դեղերից օգտվողներն են, ընդ որում մարդիկ հենց մեզ համար այսպիսի հաշվարկ են անում, օրինակ, ասում են, որ մենք նախկինում ամիսը օրինակ 30,000 դրամ ամեն ամիս ծախսում էինք դեղեր ձեռք բերելու համար։ Հիմա չենք ծախսում, ստանում ենք այստեղից, պլյուս ապրիլի 1-ից բան Թորոսյան ստացան մարդիկ թոշակները։ Ես ճիշտն ասած սպասում եմ այդ հարցին, պարոն վարչապետ։ Մոռացել եմ ես դրա, այդ խոսակցությունները լավ էսա դրանք անդրադառնանք։ Հա, մարդիկ ինչ հաշվարկ են անում, ասում են նախկինում 30,000 դրամ տալիս ենք թոշակ դեղ գնելու համար։ Հիմա չենք տալիս այդ 30,000 դրամը, որովհետև առողջության ապահովագրության ու այն դեպքերում, երբ որ ծածկում է, որովհետև ակնհայտորեն դեպքեր կան,